մտես, որ էլ իմ տեղերի մեջ ապարկի արա ես կնիկը։ Լավ էլ է ջանը, ասում ես է, նենց վատը զգացի, քիչ էր մնում տենց մի անգամից վերցնեիր, էր ես ու դուրս գայի բալայանների տմեց։ Ոնց, ատենց մեծ մեծ էր պրտում։ Հա, ինձ տենց պարզ ասեց, ես ձեզ երեխա տվող չէ։ Իա, դու էլ ասեիր բարևներ մամայիդ։ Ես ու Յուրիկն արդեն պայմանավորվել ենք այդ հարցի շուրջ, հարցը համարյաթել լուծվածը։ Ոնց։ Վաղ ջան, կլնի, որ այդ մի բանն էլ դու չիմանաս մանրա մասին, արդեն լուծվածը ասում եմ։ Ախ, հետո էլի վատը զգացի։ Հա։ Հես հետ եկավ։ Սպանեկավ ասես, թե դու մի քանի ապուրին երեխեք ունես։ Ինձ վատը զգացի, ասում եմ ջանուրս, ո՞ւմ է դա դավաճան է։ Լտես, որ դա իրար որ պեշակ ինձ ավերագրում է դրակոտները։ Ինչ։ Ոչինչ, այդ մի բանն էլ մի քիչ քիչ լսի, այդ մի բանն էլ մի քիչ վատ հասկացի։ Ոնց էր ափսոս ասաս, ոնց էր ափսոս ասաս, հետս մի քիչ քնքուշ լինես։ Վախ, վախ, վախ վարդս, բա ես կթողնեմ, որ իմ վարդը թառամի։ Վախ, արա հորը սարել ես հոտը մի տասը ֆուր կալբաս արժի։ Ինչ։ Ամուտ քեզ այդ տղա։ Ինչա։ Կոմպլիմենտ անել չգիտես, մի արա, հա։ Վախ։ Վարդը։ Հա, դիստաց չէ։ Թող էլի։ Լաս ատենամ ինձ ինչքան ես սիրում։ Հա։ Շատ։ Դա թող էլի։ Ա, լսի։ Իսկապես քեզ բան ունեի ասելու։ Ասա, մի շապատա, թե երկու շապատա, այսքան քնքուշ հետս չէ եղել, ասա։ Աստիճան, այդ նկատի չունեմ։ Համել ում հետ ոնց, ես քեզ այդ միշտ էլ քնքուշ եմ եղել։ Լսի, ես, դու ու Միշը, իրեքով ենք եղել գյուղում։ Չէ ջանալ, չէ ծողտարում, դու մեր հետ չէիր, մենք երկուսով էինք Միշի հետ։ Չէ, չէ, մենք երեքով էինք ու ես ձեզ հետ էի։ Եթե այդ օրվա հետ կապված ինչ-որ հարցեր տանք ես, հիշի, որ ես, դու ու Միշը իրեքով գյուղում ենք եղել, եղավ։ Եղավ, հասկացա, մենք երեքով ենք եղել, ես եմ մոռացել, չէ։ Հա, դե տես, նոնու ֆարջան էլ չմոռանաս։ Լսի, բայց իսկականից ինչ հա եղել, որով պիտի հարցնի։ Հնա ինձ ճիշտն ասա, այդ օրը դու ո՞ր ես եղել այդ գիշերը։ Ես քեզ դավաճանում էի։ Նույնիսկ կատակով ինձ չդավաճանես։ Ա, լավ, էլ հերիքա։ Այդ քեզ տար։ Լսի, բայց Միշը, Միշը հետ խոսել ես, ջանուլ։ Հա, իսկապես, լսի, այդ երեխուն էլ պետք զգուշացնել։ Լսի, ուրեմն քանի հոգով էինք գնացել գյուղ։ Ես դու Միշը։ Ապրես։ Բայց մի կարևոր բան էլ ես ասեմ, էլի։ Հմ։ Դու ինձ վստահի, ու ասա, ուր ես դու այդ գիշեր։ Է, աղջի մոռացար, քիչ առաջ ասեցիր, որ մենք իրեքով գնացել էինք գյուղ, ես, դու, Միշը, վայ, գյուղում էինք։